Ձեզ ենք ներկայացնում սփյուռքահայ բանաստեղծուհի Նաիրա Նասիբյանի խոհական բանաստեղծություններից։ Չգիտեմ ով եմ, ոչ պոետ եմ ես, ոչ էլ երգահան, բանդխտության խաչմերուկներում շփոթահար մասունք եմ հայի, սակայն շատ հաճախ մեր մեծերի պես գժվում եմ ես էլ, երբ մտորում եմ, որ մի օր հանկարծ իմ սերունդները, որ սփռվեցին աշխարհով համայն, տարալուծվելով այլ ազգերի մեջ, չեն խոսելու մեծն մաշտոցի ծիածանոտ հայերենով։ Երգահան չեմ ես, բայց երբ երգում եմ ես հայերենով, կոմիտասի պես ցնցվում եմ սիրուց։ Երգահան չեմ ես և ոչ էլ պոետ, ցավից, կարոտից ու սիրուց ցնծված, պանդխտության խաչմերուկներում շփոթված հայ եմ։ Տար ինձ ուրցի ձոր, տար ինձ սիրելիս, տար ինձ ուրցի ձոր, տար ինձ քո տանջված, ոտնատակ արված, ծանր ու տխուր մանկության բարի օրրանը տեսնեմ, հասկանամ ու մտատանջվեմ, տեսնեմ քո գողտրիկ հայացքը մանկան, համբուրեմ ափդ, փայտից կոշտացած 7-ամյա հովիվ, որ ծնողական համբույրին կարոտ, որ ծեր տատիկի ծոցից խնկաբույր զգացին կյանքի կոշտերը բոլոր, ասեմ սարերին, արահետներին, որ դուք եք նրան դարձրել բարի, ասեմ արևին, երբ այս հովիկը ձեռքի մեջ կոշտուկ, երեսը մանկան նախշված քարերից, երբ որ կեսորին գլուխը դրեց ուրցի ձորերի փափուկ բարձերին ու քնեց մանկան երազներով լի, ու քնեց սարի քամու օրորից, դեռ չհագեցած անուշ ու հոգնած, միշտ կարոտ քնից, դարձավ գթասիրտ, ասեմ վարդերին, որ այս փոքրիկը, երբ տատի տոնին փնտրում էր ձորի ամենասիրուն, ամենադյութիչ ծաղիկը վայրի, ընտրեց միայն քեզ, դու սիրո ծաղիկ, երբ քեզ պոկում էր դողացող ձեռքով, ծակեցիր նրան, նա ուժեղացավ ու հասկացավ միշտ, որ սիրել է պետք կյանքը ճիշտ այնպես, ինչպես որ Աստված պարգևել է մեզ, ու սիրեց կյանքը, մարդկանց, աշխարհը, խոցված սրտիկը, որ դարձավ մեծ սիրտ, մանկության դաժան ցավերից անվերջ, ցաված մարդկային ցավերից հավերժ, տար ինձ սիրելիս, տար ինձ ուրցի ձոր, տեսնեմ այս սրտի օրրանը բարի, թող Աստված պահի։ Ձոն նվիրված թռչուններին։ Տեսնես ինչ են խորհում թռչունները, երբ թռչում են ջինջ երկնքում մեզնից վեր, երբ երկուսով են սիրտ սրտի ու կտուց կտուցի, Ամեն ինչ վերից շատ գեղեցիկ է ու հրաշալի,
ամեն ինչ ջինջ է, կապույտ է ու վարդի, ամեն ինչ վառ է ու շատ ցանկալի։ Երբ երամով են, ուժեղ են ու անհաղթելի, նույնիսկ առյուծը ներքևում թվում է ծիծաղելի։ Երբ միայնակ են, անսիրտ ու անսեր ամեն ինչ տժգույն է, անտես ու տծև, նույնիսկ վարդերը գիշերվա հովից, վաղորդյան ցողից, արևի շողից զուգված ու շքեղ թվում են անդուր, ամբույր ու տգեղ։ Եթե արծիվ է կամ բազե վերևում, միայն թևերից թվերն է տեսնում։ Եթե սոխակ է տատրակ կամ դեղցանի, ներքևում փայլ է, լույս ու գեղանի։ Տեսնես վերևում ամենից բարձրում ով է թևածում, ով էլ թևածի, ով էլ որ ճախրի ամենաբարձրում, թող երբեք մենակ չլինի, թող երկինքը ջինջ լինի միշտ լազուր, ու երկրագունդը ազնիվ ու մաքուր ու սրտեր միանան ու դառնան բարի ու շատ բարի։ Չեմ սիրում ես խոստումներսին, արարքի մեջ եմ մարդը ճանաչվում, կարող ես հեղել սիրո հազար խոստում, թողնել հեռանալ սիրո բոցում, կարող ես լինել լուռ ու անխոս, բայց սիրել սրտով բարի ու անխոց, կարող ես երբեք դու խոստում չտալ, բայց սիրել հավերժ ու անսխալ, արարքի մեջ է մարդը ճանաչվում։ Հոգնեցի։ Հոգնեցի ինձնից։ Հոգնեցի հոգսոտ հարազատներից, բոլորի հոգսը ուսերիս առած, բոլորի ցավը իմը դարձրած, դեռ մանկուց այսպես հոգսաշատ եմ ես, սիրում եմ նրանց, սա բնական է, իսկ ով չի սիրում իր բարեկամին, կարող են ասել ինձ ամեն անգամ, երբ գործս թողած, երբ իմը թողած նվիրում եմ ինձ, ցավս քողարկած, այսպես է սիրտս, այսպես է հոգիս ու այս ամենը շնորհված է ինձ Աստծո կողմից, լինել միշտ ուժեղ, հպարտ, անաչառ, բայց երբ իմ կողքին հարազատս է, ցավոտ եմ, փխրուն ու բարեհոգի, քանզի կին եմ ես, քանզի մայր եմ ես, գենետիկորեն մաքուր հայուհի։ Կուզեի ապրել։ Ժայռն է հոգսաշատ քարանձավներով, քարակույտերով ու բեկորներով։ Նրա մոտ գոգին ծառեր, ծաղիկներ ու մոլախոտեր, ժայռի, խոտերի, քարակույտերի մի լաբիրինթոս։ Ու հանկարծ այս մութ ու մռայլ վերից երկու թիթեռնի կարմիր ու դեղին իրար հետևից թրջկոտում էին։ Մեկ փարվում իրար, մեկ փախչում նորից, մեկ համբուրվում են ու անհետանում, նորից հայտնվում կարմիր ու դեղին։ Ախ, թիթեռնիկներ, կարմիր ու դեղին, եթե իմանաք մութ ու հոգսաշատ այս ժայռի ֆոնին, որքան սիրուն եք, որքան հմայիչ, որ ժայռը, որ կանգուն է միշտ, կանգուն է հաստատ արդեն քանի դար, շատ կնախանձեր ձեր սիրով ասքին։ Թոշնած խոտերը, որ ունեն արմատ, ու ամեն գարնան ժայռին հենվելով,
ջրով սնվելով կենթանանում են, մնում մոլախոտ կամ թե գարշախոտ, շատ կերազեին կարմիր կամ տեղին։ Քարանձավները, որ տունն են օձի ու կարիճների, շատ կերազեին թեկուզ մեկ անգամ ունենալ հյուրեր կարմիր ու տեղին։ Իսկ ես, որ մարդ եմ, մեկ գիշատիչ եմ, մեկ արարչագործ, կուզեի ապրել թեկուզ գեթ մեկ օր, հրաշեք կարմիր կամ դյութիչ տեղին, ճախրել անվնաս, անբռնազբոս սիրուց խենթացած, ժայռից, խոտերից ու բեկորներից, մարդկային բոլոր հորի հոգսերից հեռու, շատ հեռու, ապրել գեթ մեկ օր, հմայիչ կարմիր կամ դյութիչ տեղին։ Միջակություն։ Այդով է ասել ոսկե միջինը։ Ահա որ խորշում եմ ես միջին բառից։ Միջինը երբեք ոսկե չի լինի։ Նույնն է, թե բոլոր վառ գույների մեջ ոսկի անվանել գույնը մոխիրի կամ մոխրագույնը։ Միջին կամ միջակ չլինել երբեք։ Կամ լինել վերում Աստծուն մոտիկ, կամ քայլել ցածում հողոտ մարդկային։ Առաջն Աստված նոր միայն մարդը։ Աստծո ու մարդու միջինը որն է։ Այն էլ ասված է, թե ոսկե միջին։ Գորշ ամբոխի մեջ քայլել գլխի կոր իբր թե միջին եւ այն էլ ոսկի, կամ լինել ների հոտի արջևից, կամ քայլել ընդդեմ հոտին հակառակ, մարդ, գույն, թեկուզ եւ անասուն, երբեք չլինել միջակություն։ Սիրտս Ինձ սիրելու համար շատ մեծ սիրտ է հարկավոր, որ տեղավորի սերը կարոտի, որ սահման չունի, որ տեղավորի կարոտի ցավը, որ խորն է այնքան, որ իր բարությամբ աշխարհի բոլոր որբերին շոյի, որ իր հեզությամբ շոյի քարացած սիրտն այն մայրերի, որ անպետք իրի կամ աննպատակ եղելության պես փոքրիկ սրտիկը չնետեն անտես, որ նա ամոքի ցավը զինվորի, որ հայրենիքի համար կես դարավ, ու նրա սիրուն, որ հավերժ մի երազ դարձավ, վերքը չամոքվող մեր հայրենիքի, հողի կարոտի մեծ ցավը դարավ, ու գաղթի ճամփան բռնած այրերին հետ վերադարձի հույսով աղոթի, ու ծեր մայրերի կարոտից խամրած հոգնած աչքերին աչքալույս անի։ Շատ մեծ սիրտ է պետք, որ ասի մարդիկ, ես սիրում եմ ձեզ։ Եթե ունես դու սիրտ մի այդպիսի, արի ու խնդրի ձեռքը իմ սրտի։ Ապրենք հայավարի։ Ներս եկ սիրելիս, իմ դուռը բաց է, սեղանի սավաղ շատ բան չունեմ ես, մի գավաթ գինի, հաց, ու կողքին պանիր մի կտոր։ Արի իմ բոշնենք հայկական գինին, արև կա ու հոգի մեջ է։ Հացը համտեսիր Աստծուց օրհնված, մեկ էլ հացին դիր կտոր մի պանիր։ Գիծիր, մենք հայ ենք, ոչ ֆրանսիացի։ Գիտեմ սեղանս թերի է, սակայն հոգիս է լիքը մինչ պաչ ու պռունգ։ Գինիս գույնն է սրտիս, հրաբորբ կարմիր։ Հացս օրհնանքն է Աստծո մեր Նոյի երկրին, դե պանիրով էլ կամ առանց պանիր։
Մենք հարուստ ենք միշտ։ Արի մենք խմենք ու ապրենք ընդմիշտ, մենք հայավարի։ Մարդու հրաշքը Աստված հենց ինքն է ստեղծել մարդուն, նրա մեջ դրել հոգի ու կերտել տաղանդ։ Տաղանդը հոգին բացահայտելու մեծ մենաշնորհ է։ Հոգու գույները կտավում են նկարիչները։ Հոգու երագներն երարիչներն են ցնծեցնում։ Բանաստեղծները հոգու խորհուրդն են հանում լույս աշխարհ։ Որպիսի հրաշք է արարել Աստված, երբ ստեղծել է մարդուն ողջ գեղեցիկը կարդալու համար։ Զինվորիս Տվեք զինվորիս արծվի հայացք, որ սահմանները հսկի հայրենյաց։ Տվեք զինվորիս հայկական կուրբազուկ, որ ուժը պորտկա թշնամուն ատյաց։ Տվեք զինվորիս կամքը Տիգրանի, որ զենը երբեք չգործի անհույս։ Տվեք զինվորիս սեր, հավատ ու հույս, որ հոգին լինի լուսավոր ու լույս։ Տվեք ուսումը պատմությունից մեր, հերոսանալու ուղին ճառագեք։ Ով հայոց մայրեր, Պետոյի, Կարոտի, Մոնթեի պես զինվորներ ծնեք։ Սուրբ Աստվածամոր նկարի առաջ լուր խաչակնքեք ու հերոսների վերադարձին սպասեք։ Ամենաթանկը Իմ ամենաթանկ ընկերը կյանքում սիրտս է եղել։ Սիրտս է միայն, որ չլքեց ինձ երբեք ու երբեք։ Չանցավ կողքովս այնպես անտարբեր, չդավաճանեց ու չարհամարեց։ Շատ հպարտացավ ու ոգեշնչվեց վիվատի ժամին, հուզվեց, արտասվեց ցնորված սիրո արարումներից։ Կարոտի պահին պատեպած զարկվեց, գոռաց ու ոռնաց, ցավերից խոցվեց։ Սիրտս էր միայն, որ ընկեր մնաց առանց հպատակ ուղեղիս դատին։ Հայուհի խոնար Հայուհի խոնար Արի համբուրեմ աչքերդ խոնավ Արի ցնորված սիրով իմ հայկյան Փարատեմ ցավը հոգումդ խնկված Հայուհի խոնար Արի հրդեհեմ սիրտդ սիրավար Արի շուրթերով իմ տիգրանական ջերմացնեմ հոգուտ կրակը մարած Հայուհի խոնար Արի գրկեմ քո մարմինը մարմար, արի մարմնով իմ սասունական, պաշտպանեմ սերը մեջդ անթեղված։ Հայուհի խոնար, չքնաղ տիրուհի, ազգիս կյանք տվող մայր աստվածածին մի տխրի երբեք։ Քանի կանք մենք դեռ Հայկ Տիգրան Դավիթ, աչքերդ խոնար, լույսով պիտ ցնծան։
հայոց սրտից։ Հայոց խոցված սրտի կանչով ձեզ եմ փնտրում աշխարհով մեկ։ Հայոց խորունկ սրտի ձորից ձեզ եմ փնտրում աշխարհով մեկ։ Հայոց վշտոց սրտի ցավից ձեզ եմ փնտրում աշխարհով մեկ։ Ձեզ եմ փնտրում, ով հայր այրեր, ձեզ եմ փնտրում, ով հայ մայրեր, բարակիրան երկար ծամով հայուհիներ, լայնաթիկունք ու կուռ բազուկ գանգրահերներ, ձեզ եմ փնտրում հայրենով գոնե մի բառ արտասանող հայ մանուկներ, որքան էլ որ ուրախ ապրեք, որքան հարուստ բարեկեցիկ, որքան էլ որ հասնեք փառքի գագաթներին, սրտի խորքում միշտ ունեցեք մի սուրբ պահանջ։ Դա մեր երկրի, մեր հայկական սուրբ հողերի նահատակված անմեղների կյանքի գինն է։ Մեր ընդհատված կամ խառնված սուրբ գեների փրկագինն է։ Մեր սուրբ գիրը այ բենգիմն է։ Հայաստանը մեր մեծ հայքից հուշ մնացած ու բոլորիս դարձի կանչող սուրբ երկիրն է։ Սթափվեցեք, դեռ չեմ տեսել արևի տակ անհայրենիք երջանիկ մարդ։ Ձեզ համար կարդացին Նաիրա Աբրահամյանը, Լիլիթ Մուսայելյանը և Սասուն Մուրադյանը։